Բարև ձեզ, կարևորի մասինն է եթերում, տաղավարում այսօր մեր հյուրն է ժողովրդավարական համախմբում կուսակցության նախագահ Սուրեն Պետրոսյանը, բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար. Պարոն Պետրոսյան, խոսենք այն մասին, թե ազգային ժողովում, երբ Փաշինյանը ներկայացնում էր կառավարության ծրագրի կատարողականը, ինչ էր փորձում համոզել մեզ, համոզել ընդդիմությանը, համոզել հասարակությանը, ասել, որ այն կառավարության ծրագրի կատարողականի մասին ելույթ էր, դժվար կլինի, որովհետև եթե պոպուլիզմը հանենք այն մասին, որ ապագա կա մեր երկրում, որ հավատում են մարդիկ եւ այլն, որ թռիչք ունենք տնտեսական եւ այլն, բոլորին այլ ասելիք ուներ, որն էր այնտեղ տողատակը, ինչ էր թաքնված, ինչ էր ուզում ասել. Շնորհակալություն ավելի համար։ Հիմնական ըստ էության խոսքը կամ մեսիջը նա էր, որ այնինչ տեղի է ունեցել, գործնականում այլ ընտրանք ունենալ չէր կարող, մենք արել ենք մեր առավելագույնը, որը որ որևիցե մեկը մեզնից բացի այլ բան անել չէր կարող, եթե իհարկե չաներ ավելի վատը, եւ երկրորդը պետք է գնանք եւ համակերպենք ծանր որոշումների հետ, որը եւս այլ ընտրանք չունի։ Եթե գլոբալ առումով փորձենք ամփոփենք, սա այս տեսլականներ։ Ի դեպ, սա հատուկ է մեր քաղաքական մշակույթին, ավելի քան երևի թե 30 տարի։ Իհարկե ես չեմ ուզում մեղմացնել մեղքը կամ մնացած, եթե իհարկե ամեն մեկը մի կերպ կարող է տեսնել, թե մեղք կա, թե մեղք չկա, բայց եթե կհիշենք մեր ողջ պատմության ընթացքում, գոնե անկախ երրորդ հանրապետության, մենք մշտապես կամ քաղաքական վերնախավը մշտապես ասել է, որ մենք անում ենք մեր լավագույնը, այսինքն որպես արդյունքի չափման մեթոդ, դուք նայեք այն, որ դա մեր առավելագույն էր, մենք ինչ փորձել ենք, կարողացել ենք անել, դրանից ավել ուղղակի հնարավոր չի, եւ փորձել են դա արդարացնել, այնինչ քաղաքական համակարգի եւ ընդհանրապես պետության համար միակ ցուցիչը դա արդյունավետությունն ու արդյունքն է։ Ինձ որպես քաղաքացի այդքան էլ հետաքրքիր չի, դուք արել եք ձեր առավելագույնը, թե ոչ, ինձ հետաքրքրում է արդյունքը, բայց մեր մշակույթում միշտ արմատացած է եղել հենց սա, որ տեսեք, ավել բան մի պահանջեք, ես արել եմ առավելագույնը, այլևս այլ կերպ հնարավոր չէ։ Հիմա հենց այս նույն դիսկուրսն է, որը իրականում խորքային առումով ազգային անվտանգության լրջագույն սպառնալիքն է, ավելի մեծ սպառնալիք, քան հասարակությանը, պետությանը, ընդհանրապես ազգին տալ, որ դու այլ տարբերակ չունեիր, կամ նախկինում է չունեիր, հիմա էլ չունես եւ ապագայի մեջ ես ունենալու, ավելի մեծ հանցագործություն չակերտավոր ասված, հա, ուղղակի լինել չի կարող։ Սա քաղաքակրթական նույնիսկ հանցագործություն կարելի է համարել, որը ի դեպ մենք 30 տարի է տրամաբանության մեջ ենք։ Ապագայում իրենք խաղաղություն են խոստանում, ասում են, այդ հանձնառությունն են ստանձնել, առավել եւս որ տեղի են ունեցել ընտրություններ ու խորհրդարանական ընտրությունների վերաստատումից հետո Փաշինյանը ասում է, որ խաղաղությունը համարում իր քաղաքական հանձնառությունը եւ ինքը գնալու է դրան, այսինքն ապագայում ասում են, այո, անցյալում չի եղել, ներկան էսպիսին է, գորշ է, մռայլ է, պիտի հաշտվենք ցավո ձիչումների, բայց փոխարենը պիտի ունենանք խաղաղություն։ Գիտեք, բավականին կարևոր խնդրի եք անդրադառնում, բայց տեսեք ինչ պատկերում ենք ունենք այսօր։ Երբ այն մարդիկ, ովքեր ասում խաղաղություն չի լինելու, այնպիսի տպավորություն է ստեղծվում, թե իրականում իշխող ուժը բերելու է խաղաղություն, իսկ այն մարդիկ, ովքեր ասում խաղաղություն չի լինելու, չեն ուզում խաղաղություն։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք այն մարդիկ, ովքեր գոնե այս քաղաքականությունը, որը խաղաղության հետ ուղղակի աղերս չունի, ովքեր ընդդիմանում են կամ նոր օրակարգ են առաջարկում, դուրս գան ընդհանրապես իշխանության կամ ընդհանրապես մեր իշխանության եւ նաեւ ասեմ ավելին պարլամենտական ընդդիմության, որոնք իրարից որակական քաղաքական իմաստով եմ ասում, որակական առով էական չեն տարբերվում, դուրս գալ այս օրակարգից, տեսեք, նետվում է քաղաքական դաշտի օրակարգ եւ ամբողջ քաղաքական դաշտ եւ հասարակությունը արդեն սկսում է այդ օրակարգի շուրջ երկխոսել, բանավիճել, ընդդիմանալ, հակադրվել, բայց իրականությունը սրանից չի փոխվում։ Իշխանության կողմից հիմնականում նետված օրակարգն է, որը դառնում է միակ օրակարգ եւ դրա շուրջ սկսում են բանավեճել։ Այնինչ մեզ այլ օրակարգ է պետք, ինչքան մենք փորձենք բանավիճել իշխանության օրակարգի շրջանակներում, միևնույնն է, մենք պարտված ենք, որովհետեւ դա
իշխանության օրակարգն է եւ ոչ թե մեր։ Հետեւաբար այդ նոր օրակարգը շատ կարեւոր է։ Եվ տեսեք, մյուս կարեւոր գործոնը, մենք չունենք իրականում էլիտաներ։ Ես նա մասին նաեւ եթե չեմ սխալում, ձեզ հետ էլի եմ խոսել, մենք ունենք քաղաքական վերնախավ, որը էլիտայի հետ որևիցե կապ չունի։ Ու տեսեք ինչ հետաքրքիր պատկեր ունենք բացասական իմաստով այսօր։ Էլիտայի կարևոր ցուցիչներից մեկն է, կարկնում ենք շփոթենք վերնախավի հետ, որ էլիտան պետք է ունակ լինի զոհաբերելու ներկան ապագայի համար։ Մենք ողջ 30 տարիների ընթացքում զոհաբերել ենք ապագան հանուն ներկայի համար։ Այսօր արդեն մենք ապագա չունենք այլևս զոհաբերելու, որպես այդպիսին, որովհետև չկա։ Խոսքը ժամանակի մասին չէ, որ միևնույն է ժամանակը անցնելու է, ոնե այն ապագայի մասին, որը որ մենք իրատես կարող ենք պատկերացնել։ Ես իհարկե չեմ ասում, որ չենք դուրս գալու այս իրավիճակից, ես նկատի ունեմ այդ քաղաքական կուրսի մասին։ Մենք զոհաբերել ենք այդ ապագան արդեն, ու սա 30 տարի է։ Ներկայումս իշխանությունը ոչ միայն զոհաբերում է արդեն ապագան, այլ նաև զոհաբերում է անցյալը, եթե դուք ուշադրություն դարձնեք։ Նաև այն անցյալը, որով մենք անցել ենք, կամ օրինակ պայմանական ասված ազատագրել ենք Արցախ, փորձել ենք կայանալ որպես պետություն, դրական եւ բացասական, հիմա նույնիսկ անցյալն է զոհաբերվում։ Կարմիր թելով անընդհատ արժե զրկում են, այո, ձեռքբերումները հայրենասիրության գաղափարի վրա են խաղում։ Այո, այն ինչը որ հաղթանակ է, կամ պետք է այդ հաղթանակը ավելի առողջացնել, կամ հիմա գոնե առողջացնել, մենք ասենք, որ դա իրական հաղթանակ չէր եւ դա մեր մեծագույն սխալն էր նախկինում ազատագրածը, օրինակ եմ էլի որպես ասում, եւ հիմա պետք է ամբողջությամբ շտկենք, այսինքն մենք զոհաբերել ենք ոչ միայն ապագան այս 30 տարիների ընթացքում, սպառելով ապագան, հիմա անցել ենք զոհաբերելու արդեն անցյալը։ Սա եւս շատ խորքային, մշակութային, քաղաքակրթական, պատմական, լրջագույն խնդրեմ է, ու այստեղ ունեն բացասական իմաստով բոլորը իրենց տեղը, դերը եւ պատասխանատվությունը, անխտիր բոլորը, խոսքը քաղաքական համակարգի մասն է, դերակատարների, որովհետեւ պատմության ընթացքում թեկուզ եւ 30 տարիների ընթացքում չի կարող մի ամբողջ գործընթացի պատասխանատուն միայն ինչ որ մեկը լինել, հա, սա էվոլյուցիայի հետևանք է։ Իհարկե այդ ինչ որ մեկը կամ մի ուժը վերջում բերում ամփոփում, ամեն ինչին տալիս է ձև, ուղղություն եւ ավելի է սրում այդ իրականությունը, սրա մասին ուղղակի խոսք չկա, բայց մենք պետք է հասկանանք, որ մենք խորքային առումով պետք է կարողանանք այստեղից դուրս գալ, ու այստեղ խնդիրը տեխնիկական ու իրավականը չէ։ Շարունակելով թեման, ինչ է ասում Փաշինյան, ասում է, ես պետք է ժամանակին կանգնեի, ասեի, որ խաղը ավարտված է, և պնդում է, որ իրեն դրանում պետք է մեղադրել, որ այո, ինքը ժամանակի պոպուլիզմով է զբաղվել, որ չի գնացել ասել, չի կանգնել, ազնիվ չի եղել ժողովրդի հետ, չի ասել, որ խաղը ավարտված է, ու պնդում է, որ դրանում մեղադրեք, և նաև ընդդիմությանն է կոչանում, ասում է, ինչու չեք ասում, օրինակ, ավելի լավ կլինի, դուք ասեք, ինչու, օրինակ, 2020 թվականին պատերազմը չկանգնեցրեցիր կամ չասեցիր, որ խաղը ավարտված է։ Այսպիսով Փաշինյան իր պատասխանատվության բեռն է գցում մի կողմ, ինչ է ուզում ասել ցրանով։ Բնականաբար ամբողջ խնդիրը պատասխանատվությունից խուսափելն եւ էմոցիոնալ դաշտ ձևավորելն է, որ կրկին ես մեղավոր չեմ կամ ես այո թերացել եմ, բայց ես ըստ էության նաև խեղճ եմ, ինչ որ գիտենք ժողովրդում շատ տարածված է, չի ասում են դե մարդը խեղճ է, ինչ անել, խեղճ է, այս տրամաբանությունն է առաջ քաշում, բայց եթե սրա մեջ մենք փորձենք փոքրինչ ուղղակի խորանալ, հա, այստեղ դեք ինչ ֆինանսական վնասի մասին չէ խոսքը, այստեղ հազարավոր կյանքերի մասին է խոսքը, այսինքն այդ հազարավոր կյանքերի մասին պետականության մասին խոսել ուղղակի այո կարող եք մեղադրել դրան, օքե, ու այսպես տոնով դրա մասին խոսան, իրականում սա նույնիսկ չեմ էլ ուզում սրան գնալ, սա է պոպուլիզմ, ոչ թե պոպուլիզմ, շատ մեղմ եք ասում, ուղղակի սա դուրս է ցանկացած ոչ միայն նույնիսկ հայկական, այլև ընդհանրապես մարդկային արժեքաբանությունից խորապես դուրս է ամենը, դրա համար նույնիսկ չեմ էլ ուզում դրան անդրադառնալ, բայց այս ամենը իրականում մեզ, մենք կարող ենք ամիսներով քննարկել, տարիներով քննարկենք, սա մեզ իրականում այլևս ոչ մի բան չի տալու, որովհետև ովքեր որ գիտեն, իդեալական արդեն պատկերացնում են, ովքեր որ չգիտեն, հարցի մյուս կողմն է, մեզ շատ կարևոր է ձևավորել այն մյուս այլընտրանքային օրակարգը,
որտեղ դիսկուրս կտարվի եւ ոչ թե էլի կրկին մնալ այդ օրակարգի մեջ։ Տեսեք, հենց հիմա մենք եթե խոսում ենք այս օրակարգի մասին, մենք կրկին իշխանության օրակարգի մեջ ենք։ Կապ չունի, մենք ասենք նրանք վատն էին, սխալ էին, պատմության ամենավատն էին, թե ամենալավն էին, միևնույնն է, մենք պարտված ենք, եթե մենք իրենց օրակարգի մեջ ենք։ Սա պետք է մենք հստակ հասկանանք։ Օրակարգը չի ձևավորվել, որովհետև նշեցիք, խոսեցիք այն մասի, որ էլիտան էլ շահագրգիր չի եղել այդ դիսկուրս ունենալ տարիներ շարունակ, քաղաքական իշխանությունն էլ շահագրգիր չի եղել։ Մենք ինչ ունեցանք, օրինակ նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը հիմա այսպես հանգիստ տոնայնությամբ բացատրում է, ինչ է ենթադրել, ինչ են ենթադրել մադրիդյան սկզբունքները, որի մասին Փաշինյանը խոսեց խորհրդանում, բայց ժամանակին այդ խոսակցությունը չի եղել, այդ խոսակցությունը չի եղել տարիներ շարունակ, ու հասարակությունը պատրաստ չի եղել։ Այստեղ պատասխանը մեկն է։ Հիշում եք, քիչ առաջ ես ասացի, որ մենք էլիտա չենք ունեցել։ Եվ ես ասելով ամենևին նկատի ունեմ, որ իրենք պետք է պատրաստեին մեզ ինչ-որ զիջողության գնալը։ Խնդիրը այստեղ այն էր, որ ինչ օրակարգ դուք բերում եք, ձեր գործողությունները դրան պետք է համապատասխանեն։ Եթե դուք ընդհանրապես չեք խոսում ինչ-որ մի բան վերադարձնելու կամ հանձնելու մասին, ուրեմն բարի լիներ ձեր գործողությունը, ձեր կարողությունը մնացածը համապատասխաներ դրան։ Եթե սա անխուսափելի էր, ապա նաև հասարակությանը պատրաստեիք։ Ես շատ ուրախ կլինեի, որ ընդհանրապես չիմ անել, որ նման բաներ կան, բայց ես իմանայի, որ կա պետություն, որը իրականում կարողանալու է երաշխավորել այն խոսքը, որը մատուցվում է հասարակությանը։ Սրա մասին է խոսքը, բայց մենք ունեցել ենք ամբողջությամբ այլ իրականություն։ Մենք ունեցել ենք մի իրականություն, որտեղ չունենք կարողունակ պետություն, որը իրականում դա չի կարող, եւ ոչ թե հնարավոր չէ դա ունենալ, այլ խմբային շահով պայմանավորված մենք չենք ձևավորել այդ պետությունը, որ կարող էր այդ խնդիրները իր առաջ լուծել, բայց ունենալով նաեւ գերակայություն, եւ միա գերակայությունը, որը կարելի կոչել այսպես, ունենալ իշխանություն ամեն գնով, միակ օրակարգը։ Ունենալով միակ այս օրակարգը, մենք գնացել ենք այդ ճանապարով։ Հետեաբար չենք ասել, ինչա տեղի ունենում, չենք ասել, նաեւ մյուս կողմից սա չենք կարողանում զարգացնել կամ համապատասխանել, եւ վերջում ունեցել ենք այն, ինչ այսօր ունենք, եւ հակառակը, սրա մասին մենք էլ ենք խոսել, որ ամբողջ այս ժամանակահատվածում երևի թե գործվել է մյուս մեծագույն մեղքը, էլի չակերտավոր ասված, որ մենք այս 30 տարիների ընթացքում սպասարկելով միայն մեր խմբային շահը, հասարակությանը միշտ ասել ենք, դուք շատ վատ եք ապրել, ապրում, ու էլի եք շատ վատ ապրելու, որովհետև կա Արցախի խնդիր։ Մենք բանակ ենք կառուցում, որ Արցախը պահի, եւ մարդկանց ենթագիտակցության մեջ այսօր ձևավորվել է, որ Արցախը դա այնտեղ խնդիրն այն ուռուս են, որից պետք է ազատվել, որ ինքը լավ ապրի։ Դրա համար մենք ամեն քայլափողին կարող ենք տեսնել մարդիկ, ովքեր ասում են, այ եթե Արցախը չունենք, դուք կլինեք միլիոնատեր, ոնց որ վերջերս տարածված հոլովակներ կար եւ այլը։ Սա, խնդրում եմ, մենք բոլորս դի լավ հասկանանք, սա մեկ օրվա խնդիր չի։ Եթե հասարակությունը սրա պահանջմունքը չունենար, որևիցե մեկը չէր կարող գասակ կապիտալիզացնել ու լեգիտիմացնել, այսինքն բոլորի կողմից ընդունվել, այս պահանջմունքը ձևավորված եղել 30 տարիների ընթացքում։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը ելույթ ունենում, արդյոք ուրվագծվում է օրակարգը, թե լավ որն է մեր հանգրվանը, մենք դեպի ուր ենք գնում, թե ինչ ենք անում, դեպի որ ճանապարհ ենք ընտրել։ Ասեմ ըստիս, որն է օրակարգը, եւ նաեւ փորձեմ կանխատեսել, թե ինչ է լինելու մոտ ապագայում։ Միակ օրակարգը այսօր, որ կա, շատ ավելի վառ արտահայտված, քան նախկինում երբևիցե արտահայտված է եղել, դա ամեն գնով իշխանությունը պահպանելն է, ամեն գնով։ Նույնիսկ սա արտահայտվում է միջազգային հարաբերություններում, երբ Հայաստանի օրակարգը ըստ էության հետևյալն է, որ ասում է գերտերություններին, միևնույն է, ես անկարողunak եմ որևիցե ազդեցություն ունենալ, չեմ կարող այս գործընթացների վրա։ Հետևաբար դուք միմյանց հետ համաձայնության եկեք, թե ինչ ճակատագիր պետք է սպասվի մեզ, կամ որը պետք է լինի Հայաստանի տեղն ու դերը այս փոխվող աշխարհում, եւ ես դա կիրականացնեմ։ Միայն դուք մի հարցում ունեցեք իրար հետ համաձայնություն, որ ես կունենա, ես կլինեմ իշխանության, եւ ես էլ նաեւ կերաշխավորեմ, որ այդ օրակարգը տեղի կունենա։ Հայաստանի համար մեկ օրակարգը
եւ արտաքին հարաբերություններում եւ բոլոր հարթություններում միմիայն սա է, միմիայն ուրիշ որևիցե օրակարգ չկա։ Ոչ թե արդեն Հայաստանի, այլ Նիկոլ Փաշինյան իշխանության միակ օրակարգը, միակ իշխանության օրակարգը սա է, այլ օրակարգ կլինի անվտանգություն, խաղաղություն, զարգացում, սա ուղղակի միֆ է, որի մասին անգամ խոսել չի կարելի, որտեղ ես կարող եմ հարյուրավոր փաստեր բերեմ, շատ ռացիոնալ կատարողականներից սկսած մնացածով, որոնք պետք էլ չի ուղղակի անդրադառնան։ Բայց նաև իշխանությունը շատ լավ պատկերացնում է, որ այլևս չունի այն աջակցությունը եւ շատ մոտ ապագայում տասնապատիկ անգամ նվազելու է։ Նույնիսկ սոց հարցումները ցույց են տալիս, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 20%-ից ոչ ավել աջակցություն ունի, սա պատմական մինիմում է, պատմական։ Բայց սա նաև տատանվում է այն հանգամանքով, որ երբ նախկին վարչակարգը փորձի ինչ-որ չափով գլուխ բարձրացնել, այս 20%-ը լինելու է միանգամից 60% կամ 70%։ Սա էլ պետք է հաշվի առնենք։ Բայց ներկայիս իշխանությունը շատ լավ պատկերացնելով, որ այսպես ասած հողը ոտքերի տակից արդեն փախնում է, ունի ընդամենը մեկ քաղաքական իմաստով փրկության ճանապարհ, որին ամեն գնով նա փորձելու է գնալ։ Եվ դա լինելու է չարիքի կայսրության դեմ, չակերտավոր եմ ասում չարիքի կայսրության դեմ, Ռուսաստանի դեմ հավաքական պայքարի կերպար ստեղծելը, որ դա պետք է լինի Հայաստանը իդեմս Նիկոլ Փաշինյանի։ Գործողությունները ամբողջությամբ գրում են այդտեղ, եւ ամբողջ խնդիրը շատ մոտ ժամանակում, սա հարցի մյուս կողմն է, հաջողվի նրան, թե չի հաջողվի, բայց Զելենսկուց այդ պայքարը վերցնելն է։ Սա միակ փրկության, քաղաքական փրկության տարբերակը կարող է լինել իշխանության համար, որտեղ նա գոնե մի բևեռի աջակցությունը իսկապես կարող է ստանալ։ Այսպես կոչված արևմուտքի դաբրոն ստանալ եւ խաղալ այդ խաղը։ Այո, եւ այդ հերոսական կերպարը նորից վերականգնել, որ նա չարիքի կայսրության դեմ այդ ամբողջական այդ կերպարի ամփոփ, այսպես ասած, ամբողջական կերպարի մարմնավորումն է, Ռուսաստանի դեմ պայքարի մարմնավորումը, այդ դրոշակը ինքը պետք է վերցնի, սա շատ կարևոր է։ Միակ տարբերակ այլևս սա է, որը բնականաբար մեր պետության համար կնշանակի ուղղակի վախճան, որովհետև տեսեք ինչ իրականություն ունենք մենք այսօր։ Ներկայիս իշխանությունը Հայաստանը որևիցե մեկի կողմից ընկալված չէ, բացարձակապես։ Ռուսական կողմը ասում է, որ գիտի, որ մեր դերակատարները իրենց էությամբ խորքային հակառուսներ են, խորքային, եւ ամեն ինչ սпасելի է։ Արևմտյան կողմը գիտի, որ իհարկե սա այս իշխանությունը խորքային հակառուսներ են, բայց իրականության մեջ դա այդքան էլ չի արտահայտվում, եւ նրանց պահանջում է գործողություն, որովհետեւ Արևմտյան կողմը բավականին իրատես քաղաքականության իրականացնող, եւ նրան ասում են, չի հետաքրքրում քո էմոցիոնալ հակումները, ում ես սիրում, ում չես սիրում, ինձ պետք է արդյունք, այդ արդյունքը չես ապահովում։ Հետեաբար նրանք եւս իրենը չեն համարում այս իշխանությանը։ Իրանը բնականաբար չի համարում իրենը, որտեղ այս ամենի մեջ խճճված, այնտեղ կոնսպիրատիվ տեսությունները մնացածը դենք մի կողմ Թուրքիան, Ադրբեջանը, հա, բոլորը լավ պատկերացնում են, կամ ամեն մեկը թողի ինքը ինչպես կուզենա պատկերացնի։ Այս պարագայում ամեն ինչով իշխանությունը 360 աստիճան խոցելի է, եւ միակ քաղաքական փրկությունը այստեղ այն է լինելու, որ կարողանա ինքը վերցնել Ռուսաստանի դեմ պայքա հավաքական պայքարի կերպարի պատասխանատվությունը, այսպես ասած, որը էլի եմ կրկնում, եթե հանկարծ հաջողվեց, այս խորապես համոզված եմ, որ դա չի հաջողվի, կլինի պետության վախճանը։ Հայաստանը լիարժեք ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջակարությունը եւ ակնկալում է, որ հայկական ԽՍՀ ամբողջ տարածքը եւս Ադրբեջանը կճանաչի։ Ասում է մյուս շեշտադրումը, որը ես դուրս եմ բերել, առանց երկիմաստության ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը, բաց խոսել, առերեսվել մի շարք հանդիրների հետ եւ այլն։ Այս շեշտադրումները խոսում են այն մասին, որ Փաշինյանը ճանաչել է, ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը։ Սա է ուզում ասել, անընդհատ, անընդհատ էսկիզն առաջ տանելով։ Ես կարծեմ, որ այստեղ որևիցե երկրորդ կարծիք անգամ լինել չի կարող, որ հենց դա նկատի ունեն բնականաբար, եւ հասարակությանը փորձում են դրան պատրաստել, թեպետ հասարակությունը հիմնականում արդեն դրան պատրաստ է, եթե լինենք անկեղծ, հիմնականում դրան արդեն պատրաստ է, բայց
Da, միայն իշխանության ճանաչելու չէ։ Հայաստանում կա Հայաստանի Հանրապետության սահմանադրություն, որը հստակ ընդհացակարգի ենթադրում, այսինքն սա միայն հասարակությանը նախապատրաստելու օրակարգ է ստեղծում։ Եվ Արցախից եղան հայտարարություններ։ Բնականաբար, բայց դրանք էական դեր չեն խաղում այս պահին, քանի որ ելի եմ ասում, մյուս օրակարգը դեռևս ձևավորված չէ, բայց այս պահին ինչքանի ցավոտ լինի, Արցախը լինի, Սյունիքը լինի, Երևանը լինի, օրակարգ չեն կարող դառնալ։ Օրակարգը այլ բանի վրա է ձևավորվելու, ու ես առավել քան վստահ եմ, որ շատ մոտ ապագայում։ Եվ բոլոր այն մոտեցումները, որ մենք այլևս վերջ կորած ենք, այլևս որևից է բան փոխել, չի լինի։ Նաև խնդրում եմ բոլոր լրատվականներին, մի գեներացրեք այս օրակարգը, սա համար մեկ օրակարգ է, որը սպասարկում է իշխանության առանցքային օրակարգը։ Հուսահատությունը մեր համար մեկ թշնամին է, հուսահատությունը։ Ասեմ ավելին, այս իրավիճակը, որը որ ստեղծում է, եւ օր-օրի ավելի է խորքային դառնում կամ ավելի վառ է արտահայտված լինում, սա հենց մեր խորքային փոփոխությունների կամ մի քիչ թող էմոցիոնալ հնչի, բայց փրկության ճանապարհի սկիզբը դնողն է։ Սա ես խնդրում եմ, որ դուք սրանում համոզվացնեք եւ մոտ ապագայում կտեսնենք։ Դուք նշեցիք, որ հասարակությունը ստեղծության պատրաստ է, ինչու եք այդպես կարծում, ինչպես կարող է հասարակությունը պատրաստ լինել հող հանձնողին հողին խոսքերի մակարդակով, հող հանձնողին հողին հանձնել խոստացող հասարակություն ինչպես կարող է պատրաստ լինել, որ Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախը ներառյալ հանուն խաղաղության, որը չի կարող լինել։ Դեք, հասարակությունը միաշերջ եւ միասնական մարմին չէ։ Հասարակությունը բաղկացած է տարբեր բջիջներից, որոնք ունեն իրենց առաջնորդները, ունեն իրենց համակարգողները։ Ես ամենևին էլ նկատի չունեի կամ մեղադրելով ժողովրդին կամ փնովելով, որտեղ ես ասացի, այն իրավիճակը, որը որ կա ձևավորվել է, բացարձակապես որ ժողովրդի մեխն է, որ ժողովրդի պատասխանատվության տիրույթն է, եւ այն մարդիկ, ովքեր ամեն օր ասում են, այս ժողովուրդը այսինչ արեց, այս ժողովուրդը այնինչ արեց, եւ ժողովուրդը ժեխ է եւ մնացածը, այդ մարդիկ եւս ազգային անվտանգության խորքային սպառնալիք են։ Ներկայիս իշխանությունը ուղղակի կատարյալ կերպով ցույց տվեց մեր քաղաքական դաշտի իրականությունը եւ իսկությունը, հատկապես առաջնորդների։ Ժողովուրդը չէր ասում հողին կհանձնենք Արցախի հանձնողին, քաղաքական տարբեր առաջնորդներ են ասում, եւ ուր են այդ առաջնորդները, ինչ օրակարգ են գեներացրել։ Նրանք եւս առաջնորդվել են Նիկոլ Փաշինյանի միակ օրակարգով, եւ ինչ են ասել, մենք արելենք մեր առավելագույնը, ավել ինչ անենք։ Ինձ որպես քաղաքացի հետաքրքիր չի ձեր առավելագույնը, քառե թե չէ, արդյունք ապահովում եք թե ոչ։ Եթե ոչ, ուրեմն դուք ձեր տեղում չեք, վերջ այսքան բան։ Ես այս իմաստով եմ ասում, որ հասարակությունը պատրաստ է, որովհետեւ այն դաշտը, որը ըստ էության պետք է առաջնորդեր հասարակությանը, ժողովրդին, գեներացներ այդ ամենը, որպեսզի նա հակադրվի այս գործընթացին, այդ մարդիկ ուղղակի չկան, եւ բոլորը ըստ էության համատարած, համակերպված են սրա հետ, եւ ով պետք է այս պարագայում հասարակությանը առաջնորդի։ Եթե լիներ այդ մարդիկ եւ հասարակությունը ասել, ոչ, ես կասեի, ներողություն եմ խնդրում, հետեւաբար իմ խոսքը չէ վերաբերում ամբողջ ժողովրդի ուղղակի ցանկություններին կամ առաջնահերթություններին, մենք չունենք այդ բջիջները, քաղաքական առաջնորդները կլինեն, քաղաքական ուժերը կլինեն, դա կլինի պարլամենտական, արտապարլամենտական եւ այլը։ 3 տարվա մեջ նույնիսկ օրակարգ չձևավորվեց սրա, բայց ես էլի եմ կրկնում, որ շատ մոտ ապագայում, առավել քան վստահ եմ, այդ օրակարգը շատ շուտ ձևավորվելու է։ Եվ ևս մեկ առ ժամանակը ցավոք սպառվել է խաղաղություն մի դեպքում, երբ Հայաստանի Հանրապետության 29800-ն է շեշտվում որպես գերակա ու կարևոր ինչ-որ կարմիր գիծ կամ այսպես ձևակերպենք, բայց միևնույն ժամանակ նշվում է, որ խաղաղության հնարավոր պայմանագրի իրագործման համար երաշխավորող միջազգային մեխանիզմներ են պետք։ Դուք խոսեցիք այն մասին, որ Փաշինյանը Զելենսկուց դրոշն է ուզում վերցնել հակառուսականության, այս պարագայում այդ միջազգային հնարավոր երաշխիքները ինքը որտեղ է փնտրելու, արևմուտքի դաշտում է փնտրելու, թե անընդհատ գնդակ են դում ռուսական կողմին, որ դուք պիտի անվտանգության երաշխավորը լինեք Արցախի եւ այլն։ Գիտեք, շատ հետաքրքիր բառ է միջազգային։ Որն է միջազգայինը։
չկա միջազգային հանրություն ասված որպես այդպիսի գոյություն չունի եւ այն իլյուզիաները այն պատրանքները որ կա միջազգային բարձրագույն իշխանություն սա էլ է պատրանք չկա նման բան կամ պետություններ հստակ որոնք ունեն իրենց սեփական շահերը միջազգային մեխանիզմներ խաղության երաշխավորման եւ այլն տեսականորեն հնարավոր չեն եթե առաջին հերթին այդ մեխանիզմները դուք չունեք ինքներդ եւ չեք կարողանում համադրել ինչ որ մեկի հետ դուք կարող եք համադրել եթե դուք ունեք ինչ որ մի բան Եվ ունակ եք համադրելու, եւ դուք չունեք ոչ մի բան, որևիցե մեկը ձեզ, նույնիսկ սեփական շարի համար անվերապահորեն չի պաշտպանելու, եւ սակարկելու է ձեր տարածքը, ձեր ժողովուրդը, ձեր ինքնությունը, ձեր մնացածը հանուն իր նեղ պետական շահի։ Հետևաբար սա նույնիսկ տեսականորեն անհետեցություն է, որևիցե մեկը մեր անվտանգությունը չի կարող երաշխավորել։ Մեկ հենց հիմա պայմանագիր ստորագրվի։ Ով ինչպես ուզում է թե անվանի այդ պայմանագիրը, կապիտուլացիոն պայմանագիր ասի, խաղացան պայմանագիր ասի, ինչպես ուզենակ անվանեք, չի լինելու, որ այդ պայմանագիրը որևիցե մեկը երաշխավորի, եւ չի լինելու, որ այդ պայմանագրից հետո ակտիվ գործողություններ չլինեն, նոր տարածքների զավթում չլինի կամ ընդհանրապես խաղաղությանը մոտիկ ինչ որ մի իրավիճակ տեսականորեն ստեղծվել հնարավոր չի։ Ինչ անել։ Միակ տարբերակ այդ օրակարգի ձևավորումն է, որի մասին ես անընդհատ խոսում եմ։ Թվում է, օրակարգը այն էլ այս փուլում, երբ մենք Հայաստանն ենք կորցնում, Արցախն ենք կորցնում, Թշնամին ոդկ-ոդկ առաջ է գալիս, բայց այդ ինչի՞ դեգրադացիայի մասին է խոսում համընդհանուր, ինչի մասին է խոսում քաղաքական մտքի սպառ բացակայության մասին է խոսում։ Այսինքն այդ օրակարգը պիտի լիներ ամենուր արդեն։ Ոչ միասնություն է պետք, չգիտեմ, անելիք է պետք, քայլեր են պետք։ Տեսեք, սա ոչ թե ժողովրդի դեգրադացիայի մասին է խոսքում, այլ քաղաքական ուժերի, այդ թվում նաև մեր, բոլորի դեգրադացիա, ժողովուրդը այստեղ ամենևին կապ չունի։ Եվ ես պատահական չի, որ հենց դրա մասին եմ խոսում, այդ օրակարգը, ես չեմ ուզում շատ մեծ էսպես, հա, պաթոսային խոսքեր ասել, ձևավորման ճանապարհին է եւ շատ կարճ ժամանակ հետո համապարփակ կերպով դա պատրաստ կլինի եւ սա ամենևին չի ենթադրելու, եկեք բոլորդ միացեք մեզ եւ այլը։ Միշտ պետք է մենք իմանանք, որ համախմբում ասվածը չի լինում դատարկ խոսքի վրա, եկեք համախմբենք, համախմբումը լինում է գործողության շուրջ, որ այդ գործողությունը ինչ որ մի կետից սկսում է։ Սրաշուր, այդ գործողությունը երբեք չէ, եթե դուք մտածում եք, ամեն ինչ անելու են, որ նախկինները դառնան դրոշակակիր, որովհետև այդպես հեշտ է։ Բնականաբար, նույն այն նախկիններն է դրան դեմ չեն ըստ էության, բայց այս գործընթացի մեջ դա բավականին բարդ իրագործելի է լինելու, բավականին բարդ, որովհետև ռեսուրսները նախկինների ձեռքին։ Բացարձակապես, ինչքան են ռեսուրսները նախկինների ձեռքում լինեն, Դա դեռ չի նշանակում, որ մենք դատապարտված ենք։ Եթե այդպես լինի, ուրեմն որևիցե մեկը պատմական ողջ ընթացքում չպետք է կարողանալ փոփոխություն անել, որովհետև այդ ռեսուրսները միշտ օրինակ նախկինների ձեռքն են։ Եվ ներկաների։ Եվ ներկաների, եւ ասում են նախկինները, հա, գլոբալ առումով չտարանջատենք։ Բայց այս գործընթացի շրջանակներում ես առավել քան համոզված եմ, որ սկիզբ է տրվելու այդ խորքային փոփոխություններ։ Սա բնականաբար չի նշանակում, որ դա լինում է մեկ օրում կամ ընդհանրապես մեկ ամսում։ Տեսեք, մենք ունենք 30 տարվա գեներացված ինչ համակարգ, եւ ով մտածում է, ասում է, եկեք ժամանակ չունենք եւ այլը, այդ մարդիկ էլ են լուրջ խնդիր, որովհետեւ մենք չենք կարող այդ 30 տարվա ձևավորածը մեկ վայրկյան, մեկ ամսում միանգամից փոխենք ու դարձնենք իդեալական հասարակություն, իդեալական քաղաքական ուժերով։ Հիմա մի գործընթաց է գնում, որտեղ որ պետք է էլիտաներ ձևավորվեն։ Սա շատ կարևոր է։ Էլիտան չի ձևավորվում խոսքերով, էլիտան ձևավորվում է գործողություններով, էլիտան ձևավորվում է իր պատասխանատվության մակարդակով, թե որքան է ներգրաված, ինչ պատասխանատվություն է կրում, ինչ է պատրաստ զոհաբերել այդ ամենի համար, եւ ոչ թե խոսքերով։ Մեզ խորքային վերլուծությունները բավականին խելացի, խորի մազ դեմքով, այսպես աշխարհի ավարտը գուժող վերլուծություններ մեզ որևիցե բան չեն տալու։ Մեզ պետք է գործողություններ, որ էլի եմ կրկնում, որը շատ շուտով կսկսեն։ Ովքեր, այսինքն կան անուններ, որ կսկսեն օթուն կախված այսպես։ Դեք այդ ես ասեմ միայն մեր մասով, մենք մոտ 1 շաբաթ 10 օրից շատ համապարփակ ձևով դրա մասին կխոսենք, որտեղ մի շատ կուսակցությունային նկատմամբ, որտեղ, բայց սա չի լինելու նեղ ինչ որ կուսակցական, հա, այսպես ասեմ, նեղ կուսակցական գործընթացին, խնդիրը օրակարգ առաջ տանելու մասին է, որ ամենևին չի ենթադրելու, եթե այդ գործընթացում են գնալու, ենք համոզենք մյուսին, ասենք եկեք մեզ միացեք, եկեք մյուսին միացեք, բացարձակապես սա չի ենթադրելու, սա խորքային այլընտրանքային օրակարգն է լինելու, որի հիմքում ընկած է
խորքային գիտական վերլուծություն, պրակտիկ գետնի վրա վերլուծություն, պատմական վերլուծություն եւ մնացածը, որը մոտավորապես 1 տարուց ավել աշխատանք է եւ որ սիրողական մակարդակի։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Գալայի եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր մենք զրուցեցինք ժողովրդավարական համախմբում կուսակցության նախագահ Սուրեն Պետրոսյանի հետ։ Շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։